Հարգելի պարոն Ռուբինյան, շնորհավորում եմ, որ ձեզ առաջադրել եմ Քայլել Դաշինքը այս կարևոր հանձնաժողովի նախագահի տեկնացությանը։ Հարցս սան է վերաբերվում. Արտաքին քաղաքականությունը միշտ ի տարբերություն եւ ամենայն հարգանքով մյուս հանձնաժողովների միշտ ավելի դժվար չափելիություն ունի վերահսկողության տեսանկյունից։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք, որ պետք է վերահսկվի արտաքին քաղաքականությունը, պետք է հանրություն ազգային ժողով, արտաքին գործերի նախարարություն կապը բարելավի, ես ուզում եմ հասկանալ, կա որոշակի սկզբունքներ ու չափանիշներ ձեր մտքում կամ տեսլականի տեսանկյունից, որ կարծում եք անհրաժեշտ է, որպեսզի չափելիությունը կարողանանք ապահովենք, որպեսզի հասկանանք, թե այս կամ այն դեսպանին, որին մենք լսում ենք, ինչ չափանիշով ենք որոշելու նրա աշխատանքը, հաջող է թե չէ, որովհետև հասարակության մեջ այս ընկալումը բավականին թույլ է զարգացած։ Երկրորդ հարցս շատ կարճ ձևով էլի, որոնք են այն էքսպերտային խմբերը, որոնք կարծում եք անհրաժեշտ են նաև կարողությունների մակարդակով, որպեսզի հնարավոր լինի բավականին լավ վերահսկողություն ապահովել ապագայի համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Իրականում դուք ճիշտ եք, քանակական վերահսկողություն այս ոլորտում իրականացնել այդքան էլ հեշտ չէ։ Երբ ես փոխնախարար էի, իմ գործունեության ընթացքում ես նաև եկել եմ ազգային ժողով և քննարկում եմ ունեցել արտաքին հարաբերությունների հանձնաժողովի հետ, և այն ժամանակ քննարկում էինք բյուջետային ծրագրավորումը և բախվում էինք այդ խնդրին, որ հնարավոր չէ որակական ոլորտը թվերի մեջ մտցնել, չնայած որոշակիորեն ինչ-որ եզրահանգման եկանք։ Ես կարծում եմ, որ այստեղ, ինչպես նշեցի ելույթիս մեջ, կարևորագույն գործառույթը հետևյալն է, որ արտաքին քաղաքականությունը ժողովրդի համար լինի հասկանալի և վերահսկելի, այսինքն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է հասկանան, ինչ արտաքին քաղաքականություն է վարում Հայաստանի Հանրապետությունը, պետք է հասկանան, ինչ ուղություններով է այն շարժվում, որոնք են սկզբունքներն ու առաջնահերթությունները։ Եվ այս առումով ևս մի կարևոր շեշտադրում եմ ուզում անել, ես կարծում եմ, որ ցանկացած ծանրակշիր որոշում կամ իրադարձություն կամ բանակցություն արտաքին քաղաքականության ոլորտում պիտի անցնի պատշաճ քննարկումների միջով, և պետք է բացառվի ժողովրդից թաքուն կամ առանց ժողովրդի այոն ստանալու որևիցե կտրուկ փոփոխություն կամ նշանակալի որոշման կայացում։ Էքսպերտային առումով ես կարծում եմ, էքսպերտային շրջանակները, փորձագիտական, ոչ միայն պետք է վերահսկեն արտաքին քաղաքականության վարումը, այլ իրենց կարևոր ներդրումը պետք է ունենան դրա մեջ, և սա վերաբերում է բոլոր փորձագետներին այս ոլորտի, անկախ նրանից, թե նրանք ինչ ներքին քաղաքական նախասիրություններ կամ կողմնորոշվածություն ունեն, որովհետև ես նկատել եմ, որ հաճախ, հատկապես Թավշյա հեղափոխությունից հետո, հաճախ արտաքին քաղաքականության ոլորտում մասնագիտացած փորձագետները իրենց վերլուծությունները բխեցնում են ներքին քաղաքականության իրենց նախասիրություններից։ Ես կարծում եմ, որ այդպես պետք է չլինի, և ես ընտրվելու դեպքում որպես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ բաց եմ լինելու բոլոր որակյալ մասնագետների համար, և կփորձեմ ապահովել իրենց մասնակցությունը և հնարավորություն տալ, որպեսզի նրանք կարողանան կարևոր ներդրում ունենալ Հայաստանի արտաքին քաղաքական ոլորտում։ Շնորհակալություն։